Եթերում պաշտպանության նախարարության, տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստացրագրի կիրակնօրյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Թողարկումը սկսենք պաշտպանության բանակի երկրորդ պաշտպանական շրջանում իրականացվող մարտական հերթապահության անդրադարձով։ Արցախի հարավարևելյան հատվածում տեղակայված զորամասերից մեկի մարտական դիրքերում ենք։ Այս ուղությամբ ապրիլի սկզբին հակառակորդի կողմից ձեռնարկված նախահարձակ գործողություններն ամբողջովին ձախողվել են, և հակառակորդը, կրելով մարդկային ու ռազմական տեխնիկայի մեծականակ կորուստներ, ստիպված էր նահանջել։ Հակառակորդի սադրանքները զսպելու և հայրենիքի սահմանների անվտանգությունն ապահովելու համար այստեղ մշտապես իրականացվում է զգոն հերթապահություն։ Իրականացնում ենք ուժեղացված ռեժիմով դիտարկումներ, մարտական հերթապահությունը կազմակերպում ենք համաձայն հաստատված գրաֆիկների, վերակառավարում ենք մեր առաջնագիծը, երկրորդ խրամատ, երրորդ խրամատ, և ամենօրյա պատրաստում ենք մեր անձնակազմը սպասվելի առաջիկա գործողություններին։ Անձնակազմի բարոյական վիճակը բարձր է, պատրաստ ենք հակառակորդի ցանկացած ոտնձգություն կանխելու և արժանի հակահարված տալու։ Իրանք վախկոտ ազգ են, իրանք չեն կարա մեր զինվորներին ինչ-որ բանով առավելություն ցուցաբերեն, թեկուզ իրանք ձենք հետ են շատա կարող ատենց, ես իմ տարբեր տրամաչափի բաներ կրակ է մեր վրա, բայց մեկա մեր զինվորները միշտ էլ բան են, բարի հոգեբանական վիճակը բարձր է, պատրաստ են միշտ։ Այդ ժամանակ մենք ձեռք բերեցինք մարտական փորձ, և այդ ամեն ինչը շատ գովերգելի է, էլի հակառակորդի հանկարծակի այդպիսի գործողությունների դեպքում մենք արդեն պատրաստ ենք և ավելի ճիշտ հակահարված կտանք նրանց։ Զորամասի հրետանավորներն ապրիլյան քառորդյա պատերազմի ընթացքում հաջողությամբ օգտագործելով ուսումնական պարապմունքներում ձեռք բերած իրենց գիտելիքներն ու մասնագիտական կարողությունները, կրակային դիպուկ խոցումներով ոչնչացրին թշնամու մի շարք կրակագետեր։ Այսօր, երբ սահմանին հարաբերական հանգիստ է, զորամասի հրետանային ստորաբաժանումները շարունակում են կատարելագործել գիտելիքներն ու ունակությունները։ Չենք լարվել, չենք խառնվել իրար, մենք կարողացել ենք հակառակորդին հուժկու հարված հասցնել, որ լրացրել է նրան, այս մոտակա մի քանի օրին արդեն վիճակը հանգստացել է, մենք նորից պատրաստ ենք նրան հակահարված հասցնելու, մեր ոգին նույնն է, հուժկու, պատրաստ ամեն ինչի։ Պաշտպանության ընթացքում մեր հրետանին, ինչպես միշտ, լինելով պատրաստական, նշանակետեր ավագ հրամանատարի կողմից տրված բոլոր նշանակետերը խոցելը հստակ, մեր համազորային զորքերին աջակցելով մենք կարողացել ենք ապահովել մեր զորքերի պաշտպանողական մարտը, ինչպես նաև մեր առջև դրված խնդիրը կատարել ենք լավ։ Քառորդյա պատերազմը ևս մեկ անգամ վկայեց, որ հայ զինվորի ոգին անկոտրում է, և նրանք պատրաստ են շարունակել իրենց ավակների ազգանվեր առաքելությունը, մշտապես ամուր պահելով հայրենիքի ու հարազատ ժողովրդի անվտանգությունը։ Այժմ մեր եթերում ռազմաշխարհ հեռուստաեջի հերթական թողարկումն է։ Արցախի մեր գործընկերներն անդրադարձել են Ադրբեջանում առկա տրամադրություններին։ Ապրիլի սկզբին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում տեղի ունեցած քարորդյա պատերազմի շուրջ Բաքվի քարոշչական մեքենան շարունակում է պաշտոնական ու ոչ պաշտոնական մակարդակներով լեգենդներ հյուսել իրենց այսպես կոչված ռազմական հաջողությունների մասին, նպատակ ունենալով բոլոր հավանական ու անհավանական միջոցներով սեփական հանրության տրամադրությունը պահել հաղթական նիշի վրա։ Այնինչ, որքան ակնհայտ են դառնում այդ արճակատման ընթացքում և դրանից հետո տեղ գտած զարգացումների իրական արդյունքները, այնքան այդ երկրի հանրությունը համոզում է այն անճարակության մեջ, որում հայտնվել է սեփական պետության ռազմական ղեկավարությունը։ Եթերում ռազմաշխարհն է, բարև ձեզ։ Չնայած ապրիլի 5-ին Ադրբեջանի խնդրանքով կողմերի միջև ձեռք բերված կրակի դատարկման մասին պայմանավորվածությանը, այդուհանդերձ հակառակորդը շարունակում է իր տադրիչ գործողություններով իրավիճակը տանել դեպի կանխամտածված սրսման։ Ավելին, նախաձեռնելով նման ապակառուցողական մարտավարություն, պաշտոնական Բաքուն շտապում է առաջնագծում տեղ ունեցող զարգացումները միջազգային հանրության ներկայացնելու ոչ այլ կերպ, քան հայկական կողմի նախարձակ գործողությունների հետևանք։ Մինչդեռ իրականությունը հետևյալն է։ Ապրիլի 5-ից առ այսօր Ղարաբաղա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից կրակի դադարեցման պայմանավորվածությունը խախտել է շուրջ 39,000 անգամ, որից ավելի քան 1,900-ը տարբեր տրամաչափի ականանետերից, ռետանային ու ռեակտիվ համազարգային կայանքներից, տանկերից ու սպայք տիպի հակատանկային կառավարվող խրթիռներից։ Ադրբեջանական բանակն իր ագրեսիվ գործողությունների թիրախ է ընտրել ոչ միայն մարտական դիրքերը, այլև խաղաղ բնակավայրերը, այդ թվում Մարտակերտը, Մատաղիսը,
ներքին հորաթաղը եւ մերձակա այլ գյուղեր։ Հաշված ժամանակահատվածում Թշնամու կողմից ձեռնարկված սադրիչ գործողությունների արդյունքում հայկական կողմը տվել է 9 զոհ։ Ավերվել կամ հիմնահատակ ոչնչացվել են տասնյակ բնակելի կառույցներ ու կենցաղապահովման օբյեկտներ։ Հատկանշական է, որ ադրբեջանական զինուժի հրամանատարությունն իր ուխտադրուժ ձեռնարկումները կյանքի կոչելու համար դիմում է սեփական զինանոցում եղած ամենաստոր և հրեշավոր միջոցների կիրառմանը։ Ասվացյան հարկել է ապացույցն է ներկացվող տեսագրությունը։ Ձեր էկրաններին առաջնային գծին մերձակա ադրբեջանական բնակավայրերին կիս ծավալված թշնամական հրետանու կրակակետերն են, որոնցից հակառակորդը հիմնականում գիշերային ժամերին հրետակոծության է ենթարկում հայկական դիրքերն ու խաղաղ բնակավայրերը։ Թաքնվելով քաղաքացիական բնակչության թիկունքում և արդյունքում նույն այդ բնակչությանը դարձնելով կենդանի վահան, ադրբեջանական հրամանատարությունն արդեն օրեր շարունակ կատարում է իր սև գործը։ Իսկ արդյունքը սա է, նույն այդ հենակետերից հրետակոծվող հայկական բնակավայրը։ Սա է ադրբեջանական հրամանատարության ներկայացմամբ այն առաջնագիծը, որտեղից իբր հայկական ուժերն իրականացնում են սադրիչ գործողություններ։ Այնինչ, դա լոկ թշնամական հրետանու խոցելիության թիրախում հայտնված Մատաղիս գյուղն է, իր խաղաղ բնակչությամբ և սեփական պատմությունը շարունակելու ամուր հավատով։ Եվ ինչ այդքանից հետո մեզից ակնկալում մեր թշնամին։ Խոնարհաբար ընդունել սուլթանական լուծը, թե այն մարտահրավերը, որը նետել է մեզ, իհարկե վերջինը։ Եվ մենք ընդունում ենք մարտահրավերը, ընդունում ենք այնպես, որ մեր հարվածի ծանրությունն ազգան ոչ միայն առաջնագծում, այլև Բաքվում։ Սուլթանական երկրին հատուկ գրաքննության պայմաններում բացառվածը խոսել այն կորուստների մասին, որոնք Ադրբեջան ունեցավ ինչպես ապրիլի 2-5-ը տեղ ունեցած արշակատման ժամանակ, այնպես էլ դրանից հետո հակամար զորքերի շփման գծում արձանագրված միջադեպերի արդյունքում։ Պատահական չէ, որ միայն քարորյա պատերազմում շուրջ 800 զոհ տված ադրբեջանական կողմն առ այսօր պաշտոնապես հայտարարել է 31-ի մասին։ Իսկ վերջին արշակատումների ընթացքում բանակի ունեցած կորուստների վերաբերյալ ընդհանրապես լռում է։ Սա խոսում է այն մասին, որ Ադրբեջան կոչված պետության ռազմաքաղական ղեկավարության համար իր քաղաքացիների կյանքը գրոշի արժեք չունի։ Սա խոսում է այն մասին, որ հայրավոր զոհեր ու հազարից ավելի վիրավորներ տված երկրի միապետը պատրաստ է հորից ժառանգած իշխանությունը պահելու համար սեփական հանրությանը դարձնել լալկանների ամբող։ Իսկ այդ լալկանների միջև հարաբերելու միջոցը մնացել է մեկը՝ հեռախոսակապը։ Միջոց, որի արժանահավատությանը, եթե ադրբեջանի իշխանավորները վերաբերում են որպես շինծուապատ տեղեկատվության, ապա հեռախոսակապի երկու ծայրերին գտնվող և իրար հետ խոսող քաղաքացիներն ու նրանցից լսողներն այն ընդունում են որպես դառ իրականություն։ Իսկ այդ իրականությունն այն է, ինչ լսեցիք ու տեսակ այս հրապենների ընթացքում։ Այսքանը, կհանդիպենք։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր լրացավ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովի ծննդյան 64-ամյակը։ Հոբելյանի արթիվ ջերմորեն շնորհավորելով վաստակաշատ գեներալին և մաղթելով քաջ առողջություն ու նորանոր հաջողություններ հետագա ծառայության մեջ, ձեզ ենք ներկայացնում Յուրի Խաչատուրովի անցած մարտական և ծառայողական ուղու մասին պատմող ակնարկը։ Վրաստանի Տետրից Կարո քաղաքում ծնված Յուրի Խաչատուրովը դեռևս մանկուց ընտրել էր իր ապագա մասնագիտությունը։ Տեղի դպրոցն ավարտելուն պես նա ընդունվում է Թբիլիսիի հրետանային ուսումնարան, որն էլ գերազանցությամբ ավարտում է 1974 թվականին։ Ծառայության բերումով Յուրի Խաչատուրովը գրեթե 2 տասնամյակ եղել է բացառապես ոչ հայկական միջավայրում։ Հայաստանից դուրս են ծնվել նաև նրա 3 որդիները։ 1987 թվականին երիտասարդ Յուրին գործուղվում է Աֆղանստան, որտեղ ստանձնելով 5-րդ գվարդիական մոտոհրաձգային դիվիզիայի շտաբի պետի պաշտոնը, ակտիվ մասնակցություն է ունենում ընթացող մարտերին, արժանանալով կարմիր աստղի կրկնակի ասպետի կոչման։ 1989 թվականի փետրվարի 15-ին Յուրի Խաչատուրովը վերջիններից էր, ով դուրս եկավ Աֆղանստանից։ Հաշվի առնելով պատերազմում նրա ցուցաբերած հրամանատարական ձիրքն ու ունակությունները, Յուրի Խաչատուրովին է վստահվում Բելարուսի Հանրապետությունում տեղակայված և միջուկային զենքի տիրապետող առանձին հրետանային բրիգադի հրամանատարի պաշտոնը։ Հայրենիքում սկիզբ առնող ազգային ազատագրական շարժումն ու մարտական ընդհարումները, սակայն, մշտապես մտահոգում էին նրան։ Ցանկանալով իր փորձն ու գիտելիքները ի նպաստ տնել հայրենիքի պաշտպանության գործին, նա 2 անգամ գալիս է Երևան և 2 անգամ ստանում է դեռևս ժամանակը չէ պատասխանը։
Որոշ ժամանակ անց 1992 թվականի մարտին, երբ փորձադաշտում զորավարժություններ էին անցկացնում, զանգահարել էր կինն ու հարցրել, թե օրվա Իզվեստիան կարդացել է։ Թերթում նա գտավ «Հայ ազգի սպաներ վերադարձեք» վերտարությամբ փոքրիկ հաղորդագրությունը, որում Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախկին ԽՍՀՄ զինված ուժերում ծառայող հայ ազգի սպաներին կոչ էր անում վերադառնալ հայրենիք, մասնակցել ազգային զինված ուժերի ստեղծմանը։ Կարճ ժամանակ անց նա ընտանիքով արդեն Հայաստանում էր։ Այստեղ Յուրի Խաչատուրովին մի շարք բարձր ու պատասխանատու պաշտոններ են առաջարկում գլխավոր շտաբում, սակայն փորձառու գնդապետը գիտակցում էր, որ Շահումյանի և Մարտակերտի անկումից հետո ստեղծված պայմաններում առաջնային խնդիրը սահմանագոտու ամրապնդումն էր։ Այդ ժամ Յուրի Խաչատուրովը նախաձեռնում է մի շարք զորամասերի ստեղծման աշխատանքները, իսկ 1992 թվականի օգոստոսին ստանձնում սահմանապահ զորքերի վարչության պետի պաշտոնը։ Գեներալ գնդապետը նշում է, որ զինվորական լինելն այնքան էլ բարդ չէ, որքան թվում է, մանավանդ հայերիս համար։ Նա անկեղծանում է, որ ծառայության բերումով ինքը հանդիպել է տարբեր ազգերի զինվորականների, սակայն ամենուր էլ նկատել է, որ զինվորական գործի նրբությունները բոլորից լավ և արագ հայերն են յուրացնում։ Մի իրողություն, որը Յուրի Խաչատուրովի համոզմամբ իր վճռորոշ դերն ունեցավ նաև Արցախյան ազատամարտում, կարճ ժամանակահատվածում կամավորականներին վերափոխելով նորաստեղծ ազգային բանակի արհեստավարժ սպաների։ 1992 թվականի դեկտեմբերի 10-ին Յուրի Խաչատուրովի հրամանատարությամբ լրացվեցին Զանգելանի շրջանում տեղակայված մոտ 1 տասնյակ ամրացված ռազմական հենակետեր։ Գործողության արդյունքում զգալիորեն նվազեց ռազմաճակատի գիծը, բացվեց դեպի ծավի ենթաշրջանի 6 գյուղեր տանող ճանապարհը, իսկ հակառակորդը զրկվեց Կապան քաղաքն ուղիղ նշանառությամբ հրետակոծելու հնարավորությունից։ 1993 և 1994 թվականներին Յուրի Խաչատուրովի անմիջական հրամանատարությամբ ազատագրվել է Քարվաճառը։ Գեներալ գնդապետը, սակայն, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմում իր կողմից իրականացված ամենանշանակալի ռազմական գործողությունը համարում է Արծվաշենից մինչև Ճամբարակ տանող միջանցքի բացումը, ինչի շնորհիվ հնարավոր եղավ Օմոնի և ազերիների կողմից հայաթափվող գյուղի մեծականակ բնակչության, կանանց, ծերերի և երեխաների ապահով տարհանման կազմակերպումը։ Զինադադարի հաստատումից հետո Յուրի Խաչատուրովը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմում զբաղեցրել է մի շարք պատասխանատու պաշտոններ։ Եղել է Տավուշի զորամասի հրամանատարը, մարտական գործողություններ իրականացնող բանակային զորամիավորումների հրամանատար, երկար տարիներ զբաղեցրել է պաշտպանության նախարարի տեղակալի պաշտոնը։ Ներկայումս 2008 թվականի ապրիլից մինչ օրս Յուրի Խաչատուրովը զբաղեցնում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը։ Յուրի Խաչատուրովն այն անհատներից է, ովքեր կարողանում են առանց ձայնը բարձրացնելու ազդել դիմացինի վրա, վերհանել մարտական ծառայության մեջ արկաթերություններն ու ռազմական գործի բացառիկ իմացության շնորհիվ ներկայացնել խնդրի լուծման լավագույն տարբերակները։ Նրա տարերքն ազգային բանակն է, իսկ կարևորագույն խնդիրը ազգային բանակի մարտական պատրաստականության շարունակական բարձրացումը։ Ցանկանում ես խաղաղ ապրել, պատրաստ եղիր պատերազմին։ Այս պարզ ճշմարտությամբ է իր ծառայողական առօրյայում առաջնորդվում աֆղանական և արցախյան պատերազմների մասնակիցը՝ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը։ Շարունակում ենք թողարկումը։ Սուրբ Խաչի Երևման տոնին ապրիլի 24-ին երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս Մանվել Գրիգորյանի նախաձեռնությամբ պաշտպանության բանակի զորամասերից մեկի տարածքում խաչքար է օծվել, ինչպես նաև տեղադրվել է ևս մեկը։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Հայոց մեծ եղեռնի սրբատեսված նահատակների հիշատակի օրվա կապակցությամբ ապրիլի 24-ին, երբ հայոց եկեղեցին այս տարվա տոնացույցով նշում էր նաև Սուրբ Խաչի Երևման տոնը, երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս Մանվել Գրիգորյանի նախաձեռնությամբ ջուղայի խաչքարերից մեկի կրկնօրինակը տեղադրվեց Արալերի զորամասում, կատարվեց խաչքարի օծում։ Խոսքն այն նույն զորամասի մասին է, որի տարածքում տեղադրված խաչքարը վնասվել էր վերջին օրերի հակառակորդի ռմբակոծությունից։ Գեներալ-լեյտենանտ Մանվել Գրիգորյանը Ջանի նախաձեռնությամբ աչքարը վերանորոգվել է, և ահա այդ նույն օրը զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի ձեռամբ կատարվեց նաև այդ աչքարի օծումը։
Եթե աստվածային նախախնամությամբ տրված է մեզ մի բան, ուրեմն մենք իրավունք չունենք չկատարելու այն։ Այս պահի մեր ականջին շշնջում են 1.5 միլիոն նահատակները, որ սրբացված են։ Այսօր մեր ականջին շշնջում են այն երիտասարդները, որ այս քառորդյա պատերազմի ժամանակ զոհվեցին։ Ինչ, որ մենք սխալվել իրավունք ենք։ Մենք չունենք դաշնակից, մենք ունենք հզոր մի դաշնակից, ավելի հզոր հան երբ ենց, ոտ աստված է։ Եվ ասում է, եթե աստված մեզ հետ ով կարող է մեզ հրդեն լինում, եվ աստված ուղթ է արել մեզ հետ։ Պահենք և պահպանենք քրիստոնյական այս փոքրիկ դարպասը։ Ջուղայի խաչքարերի մոտ 50 կրկնօրինակներ երկրապահ կամավորականների միության նախագահի նախաձեռնությամբ տեղադրվել են Արցախի բոլոր վարչական շրջաններում, Երևանի տարբեր համայնքներում, Հայաստանի բոլոր մարզերում, ինչպես նաև արտերկրում։ Մանվել Գրիգորյանն այս կապակցությամբ մի անգամ նշել է, որ խաչքարը հայերիս համար հողը հայրենիք դարձնելու առաջին և ամենամնայուն գրավականն է։ Պատահական չէ, որ Ադրբեջանում հակահայկական պորտքումը սկսվել է խաչքարերի դեմ պայքարով։ Խաչքարերն ի սկզբանե ուղեկցել են հայ ժողովրդին ու հայոց պատմությունը, շատ անգամ վկայելով, արձանագրելով, հաստատելով մեր ժողովրդի անցած ճանապարհը։ Բացի այդ, մեր տեղադրած խաչքարերը մեր մարտական ընկերներն են, հավերժ կանգնած իրենց ազատագրած տարածքներում։ Ինձ համար խաչքարը միայն քանդակված ստեղծագործական աշխատանք չէ, այլ նաև հոգի է։ Ոգի է, խորհրդանիշ է, որը բնորոշում է ազատագրված տվյալ բարձունքը, նրա համար թափված արյունը, նրա համար զոհված խիզախ հայորդիների կամ հայորդու կերպարը։ Խաչքարն ինձ համար կերպար է, միջավայր, խորհրդանիշ։ Անցած շաբաթների ընթացքում զանգվածային լրատվամիջոցներն ուղղակի հեղեղված էին հայ զինվորների գործած սխրանքներին առնչվող անդրադարձերով։ Արարքներ, որ թվում է, թե 18 տարեկանի համար չեն, նրանք անձնվիրաբար պահել են հայրենյաց սահմանը։ Ներկայացվող պատմություններն ու սխրանքներն էլ մի մասն են կազմում այն հերոսական դրվագների, որոնք կփոխանցվեն սերնդե սերունդ։ Քառորդյա պատերազմը։ Այս անվանումը ստացան ապրիլի 2-ից 6-ը Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում տեղի ունեցած մարտական գործողությունները։ Պատերազմը, որը ըստ էության ոչինչ չփոխեց, որովհետև առաջնագծումը այդ պահին կանգնած էին մեր զինվորներն ու սպաները։ Նրանք, ովքեր մինչև վերջինս պաշտպանեցին իրենց վստահված սահմանները։ 1992 թվականին Ուրֆանյանների ընտանիքը տեղափոխվեց Ռուսաստան։ Մի քանի տարի անց, սակայն, հայրենիքի կարոտը տիկին համեստին ստիպեց փոքրիկ Արմենակի ու նրա եղբոր Ֆրանսի հետ վերադառնալ հայրենիք։ Արմենակը դպրոցում աչքի էր ընկնում օտար լեզուների իմացությամբ, սակայն առավել նախընտրում էր զբաղվել արևելյան մարտարվեստով։ Թեքվանդոյի երակի չեմպիոն Արմենակը Արմեն անգամ մրցման գնալուց առաջ հարազատներին խնդրում էր չմոռանալ մեխը պատին մեխել, որովհետև վստահ էր, հետ էր գալու վաստակած մեդալով։ Ազգային բանակի կազմավորման օրը, հունվարի 28-ին ծնված Արմենակը 2007 թվականին ընդունվում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ։ 26 տարեկանում արդեն կապիտան Արմեն Ակուրվանյանը վաշտի հրամանատար էր, ծառայում էր առաջնագծում։ Մեկ-մեկ էլ մտովի տեղափոխվում էր Երևան, այնտեղ, ուր իր նշանացներ, Գոհարիկը, նա, ում հետ ամիսներ անց պիտի ընտանիք կազմեին։ Արմենակի մայրը, տիկին համեստը, նկատում է, որ իր որդու համար հայրենիքի պաշտպանության համար տարվող ծառայությունը վեր էր ամեն ինչից։ Մայրը չի մոռանում, թե որքան էր Արմենակը հպարտանում ու ուրախանում իրեն ենթակա զինվորների յուրականչուր հաջողությունով։ Նորակոչիկներին կրծեր եղբորպես էր վերաբերվում, զորավիկ լինում։ Եթե հանկարծ զգար, որ զինվորը իրոք հոգնած է, քնած վիճակում, դիրքում կփոխայներ նրան, վերհիշում է տիկին համեստը։ Իդեպ, շնորհիվ ենթակաների հանդեպ տացած նման սրտացավության, Արմենակը երկու անգամ անդ մեջ արժանացել էր զորամասի լավագույն վաշտի հրամանատարի կոչմանը։ Իմ տղան մի օր գիտես ինչ ասեց, ասեց. Ես ոչ մի անգամ ասես մանկապարտեզի ու դպրոցի վրա կրակ չեմ արել։ Իրանք ասում են շատ բան են, ագրեսիվ են, բայց ես երբեք դրա համար ես իր հոգեհացը մանկատուն ուղարկեցի ու նույնն էլ 40-ին։ Ասում էր ինձ բանակը, Վազգեն Սարգսյանն է կնքել, ես Վազգենի տղան եմ։ Դե պետք ասենք եկեղեցին գնալուց կնքված լինեք, ասեց ես կնքված եմ, ինձ բանակը կնքել է։ Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Արմենակիր զինվորների հետ մարտական ծառայություն էր տանում Հենակետերից մեկում։
Երիտասարդ կապիտանը ընդունեց մարտը, ժամեր շարունակ հետ մղելով իրենց քանակապես բազմիցս գերազանցող ադրբեջանական դիվերսիոն խմբի փորձերը։ Երրորդ վճռական հարձակման ժամանակ թշնամին կենտրոնացել էր իր ամբողջ ուժերը։ Հաշվի առնելով ուժերի հարաբերակցությունը, Արմենակը հրամայել էր անձնակազմին հետ քաշվել, իսկ ինքը մնացել էր մարտական հենակետում, իր կրակով ապահովելով ողջ մնացած զինվորների ապահով հետնահանջը։ Նրան հաջողվում է խոցել թշնամու տանկն ու շուրջ 1 տասնյակ թշնամու գրոհայինների։ Երբ արդեն փամփուշները վերջանում էին, նռնակների միջոցով չի թողել, որ իրեն շրջապատեն։ Ռոպեներ անց, սակայն, զոհվել էր հետ քաշված հակառակորդի արձակած ականի պայթյունից։ Ապրիլի 5-ին Երևանի Սուրբ Հովհաննես եկեղեցում էին Արմենակի հարազատները, ծառայեկից ընկերները, սիրելի Գոհարն ու բոլոր նրանք, ում խաղաղ օրերի համար իրեն զոհաբերել էր Արմենակը։ Ժամացույցի սլաքները անողոք հաշվում էին հերոսի հրաժեշտի համար տրված վերջին ժամերը։ Այսօր արդեն Արմենակի իրերը մոր տիկին համեստի ձեռքերով խնամքով հավաքված են նրա տան այս պատվող անկյունում։ Երագույն դրոշի վրա իրար կողք կողքի տեղավորվել են նրա մրցանակները, պատվոգրերը, լուսանկարներն ու հետ մահու տրված արիության մեդալը։ Փոքրիկ վագոն տնակ, նկարներ, պատվոգրեր, մեդալներ, սա էր Քյարամ Սլոյանի մոր ձեռքերով կահավորված պատվո անկյունն է, որում մեկտեղվել են բոլոր այն իրերը, որոնցով այս օրերին ապրում, հպարտանում ու սփոփվում է հերոսի սևազգեստ մայրը։ Ազգությամբ եզդի ժամկետային զինծառայող Քյարամը, անտեսելով Արմենակի հրամանը, չէր լքել իր հրամանատարին։ Արամարելով վտանգը, նրանք երկուսով կողք կողքի շարունակել են անհավասար մարտը, երկուսն էլ մահը նախընտրել են նահանջից։ Ապրիլի 2-ին, երբ դեռևս բոթը չէր հասել գյուղ, Քյարամի հայրը վատ նախազգացում էր ունեցել, դադարեցրել էր գործը և խնդրել, որ իրեն անհապաղ տուն ուղեկցեն։ Ախպորս տողուն ասի, թուրցեր եմ, էլի չեմ կարող աշխատեմ, բախի ասի, եսի միջուր, էն չի էլի մոտս, այդ մեր կլենդին ասի, ասի, ախպերս ասի, քեր մեքենա ունձի տարդում, ասի սրծ լավ բան չի վկա։ Քյարամի 20-ամյակը կլրանար ապրիլի 27-ին, մինչդեռ վերջին անգամ հոր հետ խոսելիս ասել էր, որ ծնունդը նշել է 1 ամիս շուտ, նախքան դիրքեր բարձրանալը։ Անդրադառնալով իր որդու մինչև վերջ պայքարելու և հրամանատարին միայնակ չթողնելու որոշմանը, Քյարամի ազատամարտիկ հայրը շեշտում է, որ իր զավակը այլ կերպ չէր էլ կարող վարվել, առավել ևս, որ նախքան ծառայության մեկնելը իրեն խոսք էր տվել, մարտի դաշտում երբեք միայնակ չթողնել զինակից ընկերոջը։ Դես որ ասում ես, հրամանատարը 3 անգամ ասել է, Քյարամ, թող գնա, բոլորը գնացել են, չէ, բայց ինքը իր ասածը, ինքը պետք է իր ասածը անել։ Ուժեղ էր էլի, ուժեղ էր։ Ինքը չէր կարա իր կամանդիրին թողեր, ինքը փախնա, չէր կարա։ Ինքը դες բան չուներ։ Պավեսկենը ստացավ, ասի տղա ջան, ասի, ես էլ եմ կռվել, լավ եմ, իսկ ցաղել հարգում են իմ կռվի համար։ Անես չլնի, որ ընկերոջը թողես, կարևորն քեզ լավ կպահես, ընդե պապ ջան, ես քո տղեն եմ, դու պրոբլեմ չես ունենա։ Մինչ Քյարամի ընտանիքը այս օրերին բնակվում է հորեղբոր վագոն տնակում, նրա ավակ ու կրտսեր եղբայրները, հորեղբայրն ու նրա որդիները քար առ քար վերակառուցում են Սլոյանների խարխուլ տնակը։ Անում ենք այն, ինչն իր ամբողջ կյանքի ընթացքում երազել էր անել Քյարամը, սակայն ավաղ այդպես էլ չհասցրեց։ Նկատում են նրանք ու լրակյաց շարունակում տնակի շնորհությունը։ Արևմտյան Հայաստանից գաղթած Գերդաստանի ժառանգ Սասունը սասունցի էր նաև խառնվածքով և բնավորությամբ։ Փոքրուց արևելյան մարտարվեստով էր զբաղվում։ Զինվորը ուժեղ պետք է լինի հոգեպես և ֆիզիկապես, կրկնում էր Սասունը։ Առաջնագծում հակառակորդի գրողներին դիմագրավող զինվորներին օգնության ասաց Սասունը, մարտական ընկերների հետ հակագրողով հետ էր վերցել 2 մարտական հենակետ։ Չդիմանալով ճշմարտը և ռազմադաշտում թողնելով բազմատիվ դիակներ, ադրբեջանական ստորաբաժանումները վերջ-վերջո բռնեցին նահանջի ճանապարհը։ Ցավոք, նման ախտանակները ունեն իրենց գինը, տղամերից շատերը
այդ թվում նաև Սասունը, ընկան, մինչև վերջին շունչը պաշտպանելով հայրենի հողը։ Սասունի հողարկավորության օրը Եռաբլուր Պանթեոնում ասեղ գցելու տեղ չկար։ Արուակարքին ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը, ով անդրադառնալով մեր զինծառայողների սխրագործություններին, Սասունի օրինակով ընդգծեց, թե ինչպես ենք մենք կարողանում կռվել տուն և ընտանիք պաշտպանել։ Հայատյացությունից կորացած, նավթի հոտից արբած Ադրբեջանի ղեկավարությունը չի հասկանում, որ ուժը տանկերի թվի մեջ չէ, ուժը Արցախի և Հայաստանի նոր սերնդից ծառակող լույսի մեջ է։ Սասուն ջան, պետք է վստահ լինես, որ մենք շարունակելու ենք քո և քո ընկերների սուրբ գործը։ Հանգչիր խաղաղությամբ, հայրենիքի զինվոր։ Քառորյա պատերազմի օրերին, թե քաղաքացիական խաղաղ ազգաբնակչության և թե զոհված զինծառայողների դիակների պղծման ու անրգանքի միջոցով, ադրբեջանական դիվերսանտները արեցին առավելագույնը, փորձելու համար վախեցնել ու ներքուստ կոտրել հայի ոգին։ Իրականում, սակայն, տեղի ունեցավ ճիշտ հակառակը. Զարթնեց ու թևեր առավ այն գերբնական ուժը, որը մեկ անգամ չէ որ վճռել է մեր իբրև տեսակի լինելության հարցը։ Մենք չենք վախեցի, մենք ինչ պիտի վախենանք։ Ես, եթե կարիք լինի, ես իմ տղերք հետ լինեմ ներկայ եմ լինելու։ Այդքան դիվերսիաներ արեցին, այդքան բանի, ոչ մի արդյունք էլ չէ, ես վստահ եմ, դա մեր հողն է, մեր հայրենիքն է, տեսեք, ես Ռուսաստանից երկրից երկիր տարաբերեցի, ես ուզեցի, որ իմ տղան Հայաստանում ծառայի, իմ հայ ժողովրդի համար ծառայի, որտև ես իմ հողն ու ջորը սիրում եմ, ու նույն ձև էլ իմ երեխաները, Հայաստանից ենքում աշխարհ չկա։ Ճիշտ է, ժամանակ առաջ, որ խոսում են, ասում են, պատերազմելի չեն գնա ոչ մեկն էլ, բայց ագառակը դուրս եկավ, իրոք որ մեր ժողովուրդը արժանի ժողովուրդը, հայ, իրավունք ունի կոչվելու հայ, ու ես էլ հպարտ եմ, որ դեզ տղեմ ունեց։ Ամփոփելով մեր անդրադարձը, փաստենք, որ ի տարբերություն ադրբեջանական կողմի, մենք ոչ թե կորցրինք, այլ նորովի վերագտանք նրանց, որոնց օրինակով այսօդ ևս պետք է տեր կանգնենք մեր հայրենիքին։ Սիրենք ու գնահատենք այն ամենը, ինչի համար իրենց զոհաբերեցին այս տղաները։ Արժանի հետևորդները լինենք նրանց, ովքեր ընտրելով հավերժի ճանապարհը, այս լուսանկարներից մեզ մշտապես պարտադրելու են լինել այնպիսին, ինչպիսին որ իրենք էին։ Պատվախնդիր, աներկյուղ ու անզնուրաց։ Արցիկի համար երկու դպրոցի ուսուցիչները և աշակերտներն էլ օրերս երթ էին կազմակերպել, որը նվիրված էր Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում այս ամիս զոհված զինծառայողների հիշատակին։ Երթը կրում էր մահին հաղթածների հիշատակին խորագիրը։ Երթը հարգանքի տուրք էր ապրիլին ադրբեջանցի վայրագների կողմից սանձազերծված քարորյա պատերազմի։ Մահին հաղթած անմահություն կերտած զոհերի հիշատակին։ Այն սկսվեց դպրոցի բակից, աշակերտները պատրաստել էին պաստառներ, «Մա իմացյալ անմահություն, մենք Արցախ ենք» և այլ խորագրերով։ Երթի մասնակիցների առաջին կանգառը Արցախյան պատերազմում զոհվածների հուշարձան խաչքարի մոտ էր։ Ելույթում խոսվեց մեր ժողովրդի պատմական անցյալի, ներկայի, հերոսական հաղթանակների մասին։ Այնուհետև երթը շարունակվեց դեպի եկեղեցի։ Արտիկի թեմի առաջնորդական տեղապահ Տերնարեկ Վարդապետ Ավակյանն իր խոսքում ուղված երթի մասնակիցներին նշեց, որ իմացյալ մահով նահատակված, մային հաղթած հերոսների օրինակով դաստիարակվում է նոր սերունդ։ Սերունդ, ում համար հայրենիքը սոզգ բար չէ, այլ կյանքի գոյության իմաստ, տուն, օջախ, որի պաշտպանությունն ու պահպանությունը յուրաքանչյուրի սրբազան պարտքն է։ Ապա կատարվեց մոմավառություն, որով էլ ավարտվեց երթը։
Այժմ տեղափոխվենք Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ, որտեղ ապրիլի 23-ին հայտարարվել էր շաբաթօրյակ։ Ծառատունքին և կանաչ տարածքների մաքրման ու բարեկարգման աշխատանքներին մասնակցել են ոչ միայն կուրսանտները, այլև ինստիտուտի հրամանատարադասախոսական կազմի ներկայացուցիչները։ Գնդապետ Արմեն Հարությունյանի հրամանով շարահարապարակում հանդիսավորությամբ տրվեց շաբաթօրյակի մեկնարկը։ Կուրսանտները բաժանվեցին ըստ խմբերի և անցան Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի կանաչ տարածքների բարեկարգման աշխատանքներին։ Ինստիտուտի տարածքում տնկվեց խորհրդանշական 101 ծառ, եղևնիներ և բարդիներ, նվիրված հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Նպատակը նաև այն է, որ ոգեկոչենք եղել վերապրած հերոսների և դրանց սերունդների հավերժությունը, ապրելու կամքը և Մի ընտանիքի պես մեծ ոգևորությամբ, միմյանց խորհուրդ տալով, օգնելով, մեկը մյուսի ծառը ջրելով, կուրսանտները տնկեցին շիվերը, հույսով, որ տարիներ անց, երբ իրենք արդեն որպես սպաներ կծառայեն հայրենիքին, հասակ առած ծառերը կշարունակեն կանգուն մնալ ու հիշեցնել ուսանողական տարիները։ Այսօր մեր ինստիտուտի տարածքում հավաքատնտեսային օր է, սակայն ի տարբերություն մյուս հավաքատնտեսային օրերի, այսօր մենք մեր պետի կարգադրությամբ կատարում ենք ծառատունք, որը նվիրված է մեծ եղեռնի զոհերին, և մենք անմասն չենք մնում այդ նրանց նվիրված միջոցառումներին, կատարելով այս ծառատունքը։ Կուրսանտներն այլևս կապված են իրենց հարազատ ինստիտուտին ոչ միայն ուսանողական տարիներով ու առօրյա ծառայությամբ, այլև այս ծառերի խորը արմատներով։ Հավելենք, որ կուրսանտները խորհրդանշական ծառատունկից զատ ակտիվ մասնակցություն ունեցան նաև հաջորդ օրը ապրիլի 24-ին, այցելելով ծիծեռնակաբերդի հուշահամալիր հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Բանակային կյանքի լրահոսին կարող եք ծանոթանալ նաև Պաշտպանության նախարարության 3w.mil.am պաշտոնական կայքի և 3w.hyzinvor.am կայքի էջերում։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։